վերջին դատաստանն ախուսափելի է եւ բարձյալի հայացքի ներքո հրեշտակապետը կշռելու է մեղքի ծանրությունը ոտնակող անելու համար մեղավորի հոգին։ Առաջնորդը պետք է լինի իր ժողովրդի պաշտպանը։ Առաջնորդը պետք է կռվի իր երկրի թշնամիների դեմ։ Իսկ երբ առաջնորդի դիմակի տակ թաքնվում է անսկզբուն կապիկարը, կռվի ելքը ցավոք կանխորոշված է։ Պատեհապաշտ առաջնորդն ինքն է դառնում երկրի գերագույն գլխավոր քայքայողը, թշնամին։ Դրական տպավորություն թողեց, քաղաքակիրթ զրույց է եղել, կրթված մարդու տպավորություն թողեց։ Ուզում եմ Մեհրիբան Ալիևային հրավիրել Ղարաբաղ, կարող ենք իրականացնել նրա երազանքը եւ նա Ղարաբաղում լսի իր սիրելի մուղամը։ Սա վիրուս է, գրիպի նման վիրուս է, ավելորդ խուճապետ չտարածել։ Կորոնավիրուս կա։ Անսկզբունք ապիկարը։